Ման Ազարյան կարճեր ձեր գործավարին են ասում հակակոռուպցիոն կոմիտե, ուզում եք Իսկ ես կամ չխանգարենք, հա, ես չեմ կարող մեկնաբանել մի բանից, որից տեղյակ չեմ Այսինքն նման բան եթե ոչ դուք Հարկավ գիտեմ, տեղյակ եմ, բայց ոչ շրջանակին Հաստատ են տեղի ունենում, որովհետև մենք տեղեկություն ունենք, որ միության ժողովն է նախատեսված, ձեր թեկնածությունն է առաջադրվելու, սակայն տեղեկություններ կան, որ մյուս դատավորները պատրաստվում են, մի շարք դատավորներ պատրաստվում են, այսպես ասած, տապալել այս գործընթացը, դուք ինչ կան։ Ես էլ նույն ինֆորմացիան ունեմ, տեղեկատվություն եմ ստանում, որ կազմակերպված է տապալել հենց կոնկրետ միության նախագահի ընտրությունները։ Իսկ ինչու՞ չեմ կարող ասել, արդյոք իրականության պատասխանում են այդ տեղեկատվությունը։ Չեմ կարող ասել, ես ոչինչ չեմ կարող այս պահին մեկնաբանել։ Ելիզավետա Դանիելյանը առաջադրվել է, չէ՞, ինքն առաջադրվել է, այսինքն թեկնածուները երկուսն են փորձ արվում իրեն առաջ խաղացնել։ Ես գիտեմ, որ Տիկին Դանիելյանը առաջադրվել է, մյուս թեկնածուից կամ թեկնածուներից տեղեկ չեմ։ Այս պահին, այսինքն թեկնածուներից դուք եք եւ Տիկին Դանիելյանը։ Ես տեղեկ չեմ, ես գիտեմ, որ ես մենք հաստատ կանք թեկնածուների ցուցակում, մյուսների մասին տեղեկ չեմ։ Չափանիկներ ունեք, հա, այս հանդիպում քննարկում եք։ Ես եկել եմ ընտրվելու նպատակով եւ ակնկալիքս ընտրվելն է։ Ինչպես եք գնահատում, կարծոք կտրվեք թե ոչ այսպես։ Իմ շանսերը, հա։ Բարձր իհարկե։ Ինչու՞ մասնակցեք։ Իսկ պան Ազարյան, դուք լրատվամիջոցներից մեկի ընդհանրում ասել եք, որ ակնհայտ է, որ դատավորների նկատմամբ ճնշումներ են իրականացվում, կարող եք նշել ինչ ճնշումների մասին։ Երբ եմ դա նշել, որ Չէ, ես նման բան չեմ ասի, ես ինձ հարցրել են, եթե չեմ սխալվում, ինձ հարցրել, նման հարց են ուղղել, արդյոք, ասեմ չեմ հիշում ինչ օրինակներից, արդյոք նման ձևով կարելի է դատավորներին վախեցնել, ես ասացի, այո, կարող է, կարող են վախեցնել նման եղանակով, սակայն ոչինչ, ոչ Զարային և ոչ մեր նման դատավորներին, նման պատասխան, նման հարց է եղել, նման պատասխան։ Կոնկրետ ճնշումներ, ես չեմ ասել, որ կոնկրետ իմ նկատմամբ։ Ես այդ հարցին անդրադարձել եմ մոտ 2-3 տարի առաջ մի քանի հարցազրույցներում, կարծում եմ, որ այն ժամանակ ճնշումներ եղել են, բաց այդ ճնշումներ են եղել, գործադիր ամենի ներկայացուցիչների կողմից։ Պարոն Ազարյան, իսկ միության նախագահ ընտրվելու դեպքում ինչ քայլեր եք առաջնահերթությունը, որ քայլեր եք ընտրել։ Ես ծրագիրը քիչ անց կներկայացնեմ, բոլորին փոխվում։ Մի քանի կարևոր կետեր չեք ցանկանում։ Կանոնադրության դատավորների միության կանոնության երկրորդ գլխում նախատեսված են դատավորների միության խնդիրները, այդ խնդիրների իրագործման նպատակով ես կյանքի կոչելու Ես ցանկանում եմ առաջադրել եւ ցանկանում եմ դառնալ դատավորների միության նախագահ։ Իսկ միության գործունեությունը ինչպես եք գնահատում։ Բացասական, այսինքն ինչ որ գործունեություն պետք է լինի, որ գնահատական արժանանա։ Ընդհանրապես գործունեություն չկա։ Ձեր նշած գործունեություն չլինելու պատճառով շատ դատավորներ հիասթափել եւ դուրս են եկել միությունից։ Ցանկանային որ դուք նշեք, թե որն են լինելու քայլերը, որպեսզի դատավորների, այսպես ասած, հավատը վերադառնա դեպի միությունը եւ նպատակները, գործառույթները իրականացում եւ դատավորները կվերադառնան, այլ միությունը կազմակերպվի մասին։